Հարգելի բարեկամներ, Armen Kair News-ը ձեզ ներկայացնում է մամուլի ամենաուշագրավը։ Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ամբողջ աշխարհին կաթվածահար է արել կորոնավիրուս կոչվող համաճարակը։ Երկրները պայքարում են, ով ինչպես կարող է։ Պայքարում է նաև Հայաստանի Հանրապետությունը և Փառք Աստծուն, որ համաճարակը մոլորակը չէր գրավել 2 տարի առաջ, քանի որ այդ պարագայում կիրականանար հանրապետականների հայ ժողովրդին բնաջնջելու երազանքը։ Իսկ այսօր Փաշինյանի և կառավարության ջանքերի շնորհիվ մենք ստեղծված իրավիճակից դուրս ենք գալու մինիմալ վնասներով։ Այս ֆոնի վրա չմոռանանք հիշատակել Գարեգին Բ-ին, ով փոխանակ աղոթի և ելքեր փնտրի երկրում աղետը մեղմելու համար, մի կողմ է թողել եկեղեցին և մտել քաղաքական դաշտ, իրեն դնելով Հրայր Թովմասյանի և Արթուր Վանեցյանի տեղը, չնայած որ նրանց տեղն էլ տակ չի։ Սակայն այս քայլով համալրվում է հայ ժողովրդի թշնամիների ցանկը։ Եվ չնայած այս ամենին, մենք հայերս հաղթահարելու ենք ամեն տեսակի համաճարակները, մենք մոխրից վերածնվելու հզոր փորձ ունենք։ Դավիթ Ջալալյանն իր Facebook-յան էջում գրում է. Ալբանացու բութ գործիքը, Գարեգին Բ-ն մերժվեց երկրորդ անգամ, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ամենայն հայոց կաթողիկոս դարձած Գարեգին Բ-ի մարտի 1-ի գործով գլխավոր ամբաստանյալ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցի վերաբերյալ հայտարարության վերաբերյալ հնչած գնահատականներին ավելացնելու բան կարծես թե չկա։ Կտրիչ Ներսիսյանը, նույն ինքը Գարեգին Բ-ն, նախկինների կողմից գործի դրված ապազգային օպերացիային ներգրավեց բաց խաղակարտերով, որպեսզի Գարեգին Բ-ի դերը մերժվածների շրջանակում ցայտուն լինի, հարկեմ համարում հայացք նետել դեպի անցյալ և հիշատակել մի քանի նշանակալի դրվակ։ Ավելի ստույգ, փորձենք տեսնել Գարեգին Բ-ի հայտարարության քաղաքական հետագիծը։ Եվ այսպես, 2008 թվականի մարտի 1-ին արյունալի իրադարձությունների ժամանակ Գարեգին Բ-ն այցելել էր Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ, փետրվարի 19-ին տեղի ունեցած նախագահական ընտրություններում դեֆակտո հաղթած թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի առանձնատուն, ըստ պաշտոնական հաղորդագրության երկրում ստեղծված ծանր իրավիճակը քննարկելու նպատակով։ Տեր-Պետրոսյանը մերժել էր Գարեգինին, ինչը Քոչարյանա սերժական թիմը որակել էր որպես ապշեցուցիչ քայլ։ Արդեն մարտի 5-ին լրագրողների հետ հանդիպման ժամանակ Քոչարյանը մասնավորապես ասել էր, որ Գարեգին Բ-ն իրեն տեղեկացրել է Տեր-Պետրոսյանի մոտ գնալու մտադրության մասին, երբ իրադարձությունները վտանգավոր փուլում են եղել։ Քոչարյանը նշել էր նաև, որ կողջունի այդ քայլը, թեև թերահավատ է, որ դա արդյունք կբերի։ Նույնիսկ Քոչարյանի խոսքերից ակնհայտ է, որ Գարեգին Բ-ն վտանգավոր փուլում Տեր-Պետրոսյանի մոտ է այցելել այդ ժամանակ նախագահի պաշտոնը զբաղեցրած անձի հետ խորհրդակցելուց հետո։ Իսկ եթե ավելի պարզ խոսենք, Գարեգին Բ-ն Տեր-Պետրոսյանի առանձնատուն էր գնացել Քոչարյան Ռոբերտի հրահանգով, որի նպատակը իր համար վտանգավոր իրավիճակից դուրս գալն էր։ Ուստի Տեր-Պետրոսյանի կողմից Գարեգին Բ-ն մերժվել էր ոչ միայն տրամաբանական, այլև միանգամյան արդարացված որոշումով։ Ըստ էության, հայտնվելով ծանր իրավիճակում, Քոչարյանը գործի էր դրել դեյյուրե չեզոք մի ֆիգուր, հույս ունենալով, որ իր պատկերացմամբ քողարկված կոմբինացիան կտա իր արդյունքը։ Վերադառնանք 2020 թվականին։ Համավարակի շրջանում տարբեր միջազգային կառույցների կողմից հնչեցին ռիսկային խմբում գտնվող կալանավորների խափանման միջոցի հնարավոր փոփոխության վերաբերյալ հորդորներ։ Քոչարյանի փաստաբանները, բնականաբար, իրենց վստահորդին կալանքի տակ պահելը դարձրին կյանքի և մահվան հարց։ Գործընթացին զարկ տվեց նաև Քոչարյանի խոսնակ Վիկտոր Սողոմոնյանը, ով երեկ հայտարարեց, որ հայ-ռուսական հարաբերությունները կտրուկ կվատանան, եթե գլխավոր ամբաստանյալի խափանման միջոցը չփոխվի։ Իրենց պատկերացմամբ պահրայեղ այս կոմբինացիայի եզրափակիչ ակորդը պետք է հնչեցներ Գարեգին Բ-ն, ով Սողոմոնյանի հայտարարությունից հետո հանդես եկավ ցնցող հորդորով։ Թե 2008 թվականին և թե 2020 թվականին Գարեգին Բ-ն մերժվեց, երկու դեպքում էլ Քոչարյանի պրիմիտիվ պլանը տապալվեց, երկու դեպքում էլ իրենց ալբանացի կոչած ոյնի բութ գործիքը չաշխատեց։ Հարկեմ համարում ընդգծել նաև, որ երկու դեպքերում էլ անհաջող կոմբինացիայում նկատվում է ռուսական երանգը։ Հետևությունները թողնում եմ ընթերցողներին։ Ռոբերտ Քոչարյանի երազը. Ինքը մեկուսարանում է, միանգամից երկու գործ է անում,
Կարդում է խոշտանգումների անթույլատրելիության մասին Ժնևի կոնվենցիայի պատկերազարդ բրոշյուրը և Վիկտոր Սողոմոյանին է թելադրում ինքնակենսագրության 6-րդ հատորը։ Հլե, հլե, այս հոդվածով ես խոշտանգվում եմ, իսկ ես մեկով սեփականության իրավունքն է խոշտանգում։ Ահ, Նիկոլ, Նիկոլ, ուզում ես ինձ միլիարդատերից միլիոնատեր դարձնես։ Սպասի դուրս գամ, ասում է ինքը ու Վիկտորին թելադրում։ Չնայած իշխանությունների աննախադեպ կտանքներին, հայկական երկու պետությունների միակ և էքսկլյուզիվ հիմնադիր, անվախ հերոս, Քաչ Ռոբերտը պահպանեց իր տոկունությունը, մեդիադաշտի վրա իր ազդեցությունը և հյուսիսային պողոտայի շենքերը։ Այդ պահին ներս է մտնում Հովիկ Թամամյանն ու մի հատ թարս չափալախ տալիս իրեն։ «Էս ի՞նչ ես անում, արա»։ «Ձեր հրամանն եմ կատարում, պարոն նախագահ»։ Ասում է Թամամյանը և պարզաբանում. «Դուք 2004 թվականի ապրիլի 12-ին գաղտնի հրաման էիք տվել, որ կամերաներում ինչքան ընդդիմադիր ձեռքները սնկնի, կողերը ջարդենք»։ «Հա, բայց ինչքան ժամանակ անցել»,  զայրանում է ինքը։ «Հրամանը մինչև հիմա ուժի մեջ է»,  ասում է Թամամյանն ու մի հատ քացով խփում իր պոչկեքին։ «Ոխ, ոխ, չեղարկում եմ այդ հրամանը»,  հայտարարում է ինքը։ «Խնդիր չկա»,  ասում է Թամամյանը։ «Բայց պետք է այդ հրամանը քննարկվի ազգային ժողովում, այժմ երրորդ ընթերցմամբ ընդունի, նախագահը վավերացնի, հետո դա փոխանցվի հրայրին, ինքը ՍԴ-ում նիստ հրավիրի, հրամանի չեղարկման սահմանադրության հարցը դնի քվեարկության. Հետո որոշումը մուտքագրվի Մարլբորո համակարգ, հետո հանրաքվեի միջոցով»։ «Լավ, լավ, բոլա»,  հուսահատված բացականչում է ինքը։ Ներս է մտնում Լևոն Երանոսյանը։ Մի հատ թաց սրբիչ է հանում, դնում իր գլխին։ Հանում է դուբինկեն ու իր գլխին հարվածում։ «Հոչի խփում, հոչի խփում»։ «Արա, այս խոսքներդ մեկ է կարել»,  մի կերպ ձայն է տալիս ինքը։ «Ես գործում եմ համաձայն 0038-01-03-2008 հրամանի, պարոն նախագահ»։ «Բա սրբիչ ինչ ես գլխիդ դրել»։ «Ձեր կարգադրությունն են կատարում, ասել էիք նենց ծեծեք, որ կապտուկներ չերևան, այն միջազգային կառույց մարույց հետո զահլա չտանեն»։ «Վը, ես չգիտեի, որ դուբինկով խփելիս սենց ցավում է»,  հոգոց է հանում ինքնու ասում։ «Խնդրում եմ ինձ բժիշկ ուղարկել, համաձայն Հելսինկյան հռչակագրի 6-րդ դրույթի, խոշտանգվածները բուժ օգնության իրավունք ունեն, պահանջում եմ, որ վստահելի, փորձված բժիշկ լինի»։ «Վիկտոր, հերիք է, այդ կրավատի տակ պահկվես, դուրս արի»։ Այդ պահին խցիկի դուռը բացվում է և ներս է մտնում իր պահանջած, փորձառու և վստահելի բժիշկը։ Ինքը նայում ու աչկերը չռում է։ Հայտնի նեյրոխիրուրգ Մարինա Խաչատրյանն է։ «Չէ, չէ, ինձ մի խոշտանգեք, ավելի լավ է, բժշկի փոխարինի ուղարկեք»,  արտնանում է 7-րդ հատորի վրա։ Էրդողանի զոհը. Մոսկվան չի կանգնեցնի հայերին։ Ադրբեջանական քարոշա մեքենան վերհիշել է ապրիլյան քարորյա պատերազմը և Ադրբեջանի չակերտավոր հերոսական ուժը։ Հարց է առաջանում. ինչու հանկարծ։ Մի կողմից դա կարող է մեկնաբանվել հարահոս պատերազմի վկայություն, Ադրբեջանը պատերազմի է պատրաստվում ավանդական արտահայտությամբ, բայց մի բան է Ադրբեջանի պատրաստվելը, մեկ այլ բան է պատերազմելը։ Եվ այստեղ բացի ռազմական հավասարակշռության խնդրից առկա է նաև ռազմաքաղաքական միջավայրի հարցը։ Ահա այստեղ է թերևս ապրիլյան գործողությունը վերհիշելու մոտիվը։ Բանն այն է, որ Բաքվին այս օրերին թերևս հիշեցնում են այն հետևանքը, որ կարող է լինել նոր ագրեսիայի պարագայում։ Ապրիլի 10-ին և 13-ին տեղի է ունեցել Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հեռախոսազրույց։ Ինչն է պատճառը, որ առաջացրել է կարճ ժամանակում այդ երկու հեռախոսազրույցների անհրաժեշտությունը։ Մոսկվայից Բաքվին թերևս ակնարկել են, որ արկածախնդրություն սկսելու պարագայում Մոսկվան չի ունենալու հայերին կանգնեցնելու նախկին ապրիլյան հնարավորությունը մի շարք պատճառներով։ Ապրիլի 14-ին ԵՏՄ տեսավեհաժողովի ընթացքում ՌԴ նախագահ Պուտինը ԵՏՄ-ի նախագահող Լուկաշենկոին հորդորել է վեհաժողովի արդյունքը փոխանցել ԱՊՀ գործընկերներին։ Բանն այն է, որ ԵՏՄ-ի վեհաժողովի հայտարարության մեջ հնչում է ռազմական կոնֆլիկտները դադարեցնելու կոչ։ Հասկանալի է, որ ԵՏՄ-ի կոչը կարող է առարկայական լինել միայն հետխորհրդային տարածքում, հազիվ թե որևէ այլտեղ այն լսելի լինի։ Պուտինի հորդորն ըստ ամենայնի առաջին հերթին վերաբերվում էր Ադրբեջանին։ Մոսկվան վերջին օրերին Բաքվին ուղել է մի քանի զգուշացում՝ տարբեր բնույթի, այսպես ասած, տարբեր լեզուներով։ Պատճառն ըստ երևույթին այն է, որ դիտարկվում է Էրդողանի գործոնը, որը կարող է փորձել կրակից շագանակներ հանել Ալիևի ձեռքով, այդ թվում զոհաբերելով նրան ռեգիոնալ մեծ խառնաշփոթին։
Թուրքիան ներկայումս հայտնվել է աշխարհ քաղաքական մեկուսացման մեջ եւ ունի որևէ լուրջ կոնֆլիկտի կարիք ակտիվ խաղ վերադառնալու համար։ Մոսկվային դա պետք չէ այժմ, երբ տեղի է ունենում աշխարհի բաժանում ամերիկա-չինական գերակայությամբ։ Ռուսաստանը կարող է հույս ունենալ, որ Կովկասի կայունությունը կթողնեն իր դերակատարման եւ գործառույթների շրջանակում։ Դրա համար, սակայն, անհրաժեշտ է ցույց տալ իրավիճակը կառավարելու կարողություն, իսկ առաջին ցուցիչներից մեկը Ադրբեջանին զսպելն է։ Ալիևը չի կարող չհասկանալ, որ պետք չէ խաղալ կրակի հետ, առավել եւս Էրդողանի համար։ Միևնույն ժամանակ հնարավոր չէ հրաժարվել Էրդողանի հետ խաղից։ Քարոշչությունն այդ իրավիճակում դառնում է լավագույն խաղալիքը, երբ գործնականում կարող են գոհ լինել բոլորը։ Բոլորն իհարկե գոհ պետք է լինեն, իսկ Հայաստանն ու Արցախը առաջին հերթին զգոն։